Մայիսի 31-ին Լուսադեմ 5-ին բնակարանագողը հրել բացել էր Գյումրիի Ղորղանյան փողոցի տներից մեկի պատուհանը, մտել տուն, գողացել էր զարդատուփ, արծաթյա կախազարդ դրամապանակ, ալ կենցաղային իրեր։ Թոշակառուտ անտիրուհին ծայներից արցնացել էր բղավել, բայց գողին տեսնել կամ կանխել գողությունը չեր կարողացել։ Բնակարանը մտած ամզը փախել էր։ Դեպքից ոպերերանց ոստիկանության Գումարիի բաժնում հաղորդում ստացվեց։ Օպերատիվ քնչական խմբերը մկնեցին Ղորղանյան փողոց։ Իրավապ երկուտ 18-ը սիրեցին դեպքի վայրը գողը ննջասենյակի պատուհանով էր մտել եւ գործել շատ արագ նաեւ համարցակ Փաստի արթիվ տարածքային քնչական մարմնում հարուցվեց քրեական գործ Բացահայտման ուղությամբ ձեռնարկված օպերատիվ միջոցառումներով գումարի քրեական հետախուզները տեղեկություններ ստացան որ գողնի հապշտակությունը հնարավոր է կատարած լինի Գյումրիի Գարեգին Նժդեհի փողոցի 34-ամյա մի բնակիչ նույն օրը ժամը 10-ի սահմաններում բաժնի ցարայողներն ու Շիրակի մարզը սпасարկող բարեկները համատեղ ձեռն միջոցառումներով կասկածվողին հայտնաբերեցին Գյումրու Ջիվանու փողոցում եւ Բերման ընթարկեցին ոստիկանության գումարիի բաժին, որտեղիցնա ներկայացwebs դեպքի նախաքննությունը վարող մարմինն ու ձերբակալված։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում ճարտվում է, որ ձերբակալվածը բնականին գողություն էր արել նաեւ մայիսի 11-ից 27-ն ընկած ժամանակահատվածում կոնկրետ օրը ճարտվում է։ Այս դեպքում եւս Տիրախը Ղորգանյան փողոցի տներից մեկն էր։ Հավշտակել էր նոթբուք եւ Wi-Fi Կարգ գողոնը հայտնաբերվել է կատարվում է նախաքննություն։ Ծանոթում՝ ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով